Լեռնային Ղարաբաղի կարգավորման որևէ նախագիծ այս պահին գոյություն չունի, այսօր կառավարության նիստում այսպիսի հայտարարություն արեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ներկայացնելով ապրիլի 19-ից 20-ը Ռուսաստանի Դաշնություն կատարած պաշտոնական այցի արդյունքներն ու այդ հանդիպումից առաջ ընդդիմադիր շրջանակների կողմից տարածված լուրերը սպասվող փաստաթղթի ստորագրման մասին։ Արցախը հանձնողը ըստ վարչապետի պատերազմից հետո ոչինչ չէր ձեռնարկի եւ այդ դեպքում հանձնումն արդեն իրականացված կլիներ։ Ազգային ժողովի փոխոսնակ Հայաստան խմբակցության անդամ Իշխան Սաղաթելյանը հայտարարեց վարչապետ Նիկոլ Փաշինյանին եւ նրա թիմին իշխանությունից հեռացնելու փողոցային պայքարի մեկնարկի մասին։ Նրա խոսքով ապրիլի 25-ից հետո Հայաստանի ողջ տարածքում անհնազանդության ակցիաներ են անցկացվելու։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը եւ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը հեռախոսազրույցի ժամանակ քննարկել են Ղարաբաղի հարցը, վերահաստատելով Երևանի, Բաքվի եւ Մոսկվայի միջև երկկողմ պայմանավորվածությունների կատարման կարեւորությունը։ Տեղեկությունը հայտնում է Կրեմլի մամուլի ծառայությունը։ Շոշափվել է նաեւ Լեռնային Ղարաբաղում կայունության և ավանդակության ապահովման թեման, այդ թվում հաշվի առնելով Վլադիմիր Պուտինի և Շարլ Միշելի վերջին շփումները Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների հետ։ Ադրբեջանը կարող է հրաժարվել ճանաչել Հայաստանի տարածքային ամբողջականությունը, եթե Երևանը շեղվի Բաքվի կողմից ավելի վաղ առաջադրված հարաբերությունների կարգավորման 5 սկզբունքներից։ Նման հայտարարություն է արել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը, գրում է ՌԻԱ Նովոստին։ Իլհամ Ալիևի խոսքով, ընդունելով Բաքվի առաջարկած 5 սկզբունքները, Հայաստանի ղեկավարությունը պաշտոնապես պետք է հայտարարի, որ ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Ապրիլի 23-ի լույս 24-ի գիշերը Ծիծեռնակաբերդում կհնչի Վոլֆգանգ Ամադեուս Մոցարտի Ռեքվիեմը, որն ուղիղ միացմամբ կհեռարձակվի Հայաստանի Հանրային Հեռուստատեսությամբ, տեղեկացնում է ԿԳՄՍ նախարարությունը։ Մետրոպոլիտենից էլ հայտնում են, որ ապրիլի 24-ին մետրոյի աշխատանքներն իրականացվելու են արտակարգ ռեժիմով, աշխատանքները կսկսվեն ժամը 07:00-ից և կավարտվեն 2022 թվականի ապրիլի 25-ին ժամը 01:00-ին։